հաջորդ Սամվել Կարապետյանի այստեղ։ Այո, միանշանակ։ Միանշանակ։ Այո։ Դուք նրան եք տեսնում որպես ապագա։ Այո, ես իրան եմ տեսնում որպես ապագա վարչապետ, որ ես ինձ հպարտ կզգամ այդ ժամանակ ասել, որ ես հայ եմ։ Ամեն ինչով եւ ճանաչում եմ իրան դեռ 90-ական թվերից, մի բարերար մարդ, որը մեծատառով մարդ է, որը մեծահոգի, հայ մեծացած։ Նախ սկսենք նրանից, որ նա մեծացել է մանկավարժի ընտանիքում, արդեն Կալինինոյում, Տաշտում։ Դա ամեն ինչ է ասում եւ նա հայրենասեր է։ Դա չի նշանակում, որ ես էլ եմ այդ ժամանակները լքել Հայաստանը, ստիպված լինելով, որտեւ իմ ամուսնուն եւ իմ ընտանիքին եւ չէին թողնում բիզնեսը մալի բիզնեսը զարգացնել։ Մենք ստիպված ենք եղել լքելով, բայց դա չի նշանակում, որ ինքը հայրենասեր չի։ Իսկ պարոն Փաշինյանը ես արդեն ճանաչել եմ դեռ 93 թվականներին, որպես մանկավարժ դասել եմ տվել։ Այո։ Չխոսանք դրա մասին, ժողովուրդ ջան։ 2000 Այո, ճիշտ է, աշակերտ էր։ Նա միջին 3 թվանշանի, սովետի վաղտվա 3-ի նշան։ Ես համալսարանում արդեն որ ընդունվեց, ռուսերենի մասնագետ եմ ինքս, ռուսաց լեզվի, ֆրանսերենի մասնագետ եմ։ Իսկ երկու ոչ երկու բառ չէր կարողանում, իսկ հայերենը չէր կարողանում կազմել ինքը, նախադասություններ կազմել։ Իսկ 2001 թվին ես աշխատել եմ Լիտերատուրնա Արմենիա խմբագրությունում, կարամ փակագծերը բացեմ։ Այդ ժամանակ ես խմբագրի տեղակալն էի եւ մեզ խնդրեցին մի հոդված գրել, խոսքի ասա, անմեղ մարդու համար դարձնել այսպիսի, այսօր Սամվել Կարապետյանի նման։ Մենք բոլորս հրաժարվեցինք մի քանի խմբագրություններ, իսկ նա դեռ սկսնակ էր։ Իսկ դա դեռ սկսնակ էր այդ ժամանակ։ Շատ սիրուն գտան իրան, ես բան չունեմ ասելու, հիմա թող ինձ տանեն ստեղից էլ, բայց մարդը 800 դոլար վերցրեց, առաջարկեցին իրան, այդ օրվանից հետո ես իրան որպես ժուրնալիստ, я чем не признаю, այդ օրվանից ինքը ծախվեց մինչև առ այսօրս։ Եվ մի մարդ, ես իրան շատ լավ գիտեմ, որտեվ աշխատել եմ փակ բաժիններում մեջ, չեմ ուզում հիմա արդեն շատ բացահայտվեմ։ Երկուսին էլ շատ լավ ճանաչում եմ, եւ Սամվել Կարապետյաններին, ընտանիքով, կնոջով, ամեն ինչով մենք նաև Թիֆլիսի հայեր ենք մամայիս կողմից, բայց որ ճանաչում եմ բոլորին, Փաշինյանին շատ վատ։ Ես իր մայրիկին էլ եմ ճանաչել, մենք իրան շատ լավ ճանաչել ենք։ Դեռ որ Լևոն Պետրոսյանի ժամանակ ես որպես կոռեկտոր էի աշխատում այդ փակ բաժնում, ու այդտեղից ես Բայց դեռ այդ ասում են, որ իրենք չլինեն կամ ես չլինեմ, այս եկող հաջորդ եկող Ես պատերազմ է բերել։ Ոչ, այ դրա հետ ես աշխատանք չեք ունենալու Դա շատ, դա միայն թույլ մարդը կարող է խոսել դրա մասին, դա մենակ վախեցողը, թույլը, անգրագետ։ Մի մարդ, որը չի կարողանում ներկայացնի երկիրը, մի մարդ, որ չի կարողանում ռուսերեն էլի նույն, ասեմ, ներկայացնի մեր երկիրը, եւ գենոցիդը, որ այսօրվա դրությամբ ես դրան երբեք չեմ ների, այդ բանը, որ քանդում է, այդ եկեղեցիները միանշանակ եւ Ծիծեռնակաբերդի, չգիտես ինչի համալիրը, 100 տարի մենք ոչ մի կարիք չունենք, հանկարծակի այդ կարիքը ունեցանք։ Եվ այսօրվա դրությամբ չգիտես ինչու մենք շատ լավ պարզ գիտենք, այո,